Հունիսի 6-ին Ազգային ժողովում վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանը հայտարարել է, որ «Կրթվելը նորաձև է» արշավն իրականացվում է վարչապետի աշխատակազմի միջոցներով։ Պան Արամա AM-ը կառավարության տեղեկատվության և հասարակության հետ կապերի վարչությունից հետաքրքրվեց, երբվանից է արշավն իրականացվում պետական բյուջեի միջոցներով, իրավական ինչ հիմքով, մինչև 2025 թվականի հունիսը որքան գումար է ծախսվել արշավի իրականացման համար։ Խնդրել էինք նաև տրամադրել ծախսերի բացվածքը, մասնավորապես՝ ընդհանուր գումարից ինչքան է ծախսվել դահլիճներ վարձակալելու, գիշերակացի, տրանսպորտի ծախսերի, նյութերի պատրաստման և այլնի համար։ Ի պատասխան կառավարությունից հայտնեցին, որ արշավի շրջանակում միջոցառումների կազմակերպման ծառայությունները ներառվել են պետական գաղտնիք պարունակող գնումների պլանում, ուստի հայցվող տեղեկատվությունը հրապարակման ենթակա չէ։ Կառավարությունից հավելել են, որ միայն Փաշինյանի մասնակցությամբ միջոցառումներն են ֆինանսավորվում վարչապետի աշխատակազմի կողմից, չներկայացնելով, թե քանի նման միջոցառման է մասնակցել Փաշինյանը։